Belgrade s-a tarum în Minsk, în Bijankere, Yerevan-ը ողջունում է Belgrad, Priștina, banacțiunere. Արտգործնախարարները վերահաստատում են դիրքորոշումները կարևոր հարցերում. Նալբանդյանը սերբերին հաջողություններ մաղթեց Կոսովոյի հետ բանակցություններում. Հայաստանը գտնում է, որ դա դրական գործընթաց է, և մենք ցանկանում ենք սերբերին հաջողություններ այդ գործընթացում. Սերբիան սատարում է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հետ կապված տեսակետներն ու դիրքորոշումները, որոնք համանախագահներն են սատարում։ Մենք լիարժեք պաշտպանում ենք մադրիդյան սկզբունքները։ Սերբիան երախտապարտ է Հայաստանին Կոսովոյի հարցում դիրքորոշման համար։ Այսօր Մինսկի խմբի համանախագահները հանդիպում են Էլմար Մամեդյարովի, իսկ վաղը Մոսկվայում նախատեսված է Նալբանդյանի հետ հանդիպումը։ Աշխատանքային գործընթաց է, որը շարունակվում է այսպես ինտենսիվ ձևով, և երբ որ համապատասխան պայմանները ստեղծված լինեն, նաև հանդիպում կլինի արտաքին գործերի նախարարների Հայաստանի և Ադրբեջանի եռանախագահների հետ։ Երևանը հուսով է, որ Ուկրաինայում ճգնաժամը խաղաղ իրավական լուծում կստանա։ Նախարար Նալբանդյանին հարցրին մամուլում հայտնված տեղեկության մասին, թե իբր մեր կողմից գրառում չի եղել Ուկրաինայի դեսպանատանը բացված սկոմացիանում։ Դա անտեղին և անիմաստ շահարկումներ են, որովհետև արտաքին գործերի նախարարությունը իր խոսնակի միջոցով հայտնել է ցավակցությունները Ուկրաինային, Ուկրաինայի ժողովրդին, և դա եղել է 1-2 օր այդ սկոմատյանի 60-ից առաջ։ Միջպետական 6-րդ պայմանագիրն է, այն կրկնակի հարկումը բացառելու մասին է։ Երևանն ու Բելգրադը մտադիր են ակտիվացնել առաջատնտեսական շփումները։ Իվան Մրկիչի հետ սերբ գործարարներ են եկել։ Վաղը Երևանում հայ-սերբական բիզնես համաժողով է կայանալու։ Նախագահ Սարգսյանը կարևորել է Մրկիչի այցը հայ-սերբական բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը շարունակելու և գործակցության օրակարգն առաջ մղելու տեսանկյունից։ Երևանն ու Բելգրադը պատրաստակամ են ջանքեր գործադրել առկա դրական դինամիկան պահպանելու և զարգացնելու համար։ Համակարծիք են, որ բոլոր ոլորտներում գործակցությունը զարգացնելու չիրացված մեծ ներուժ կա։ Սերժ Սարգսյանն Իվան Մրկիչին ասել է, որ հայ ժողովուրդը երախտագիտությամբ է հիշում 88-ի երկրաշարժից հետո Հայաստան օգնության շտապած այն 7 սերբ օդաչուներին, որոնք ավիաավթարի հետևանքով զոհվեցին Երևանի մատույցներում։ Ամեն տարի երկրաշարժի տարելիցին հարգանքի տուրք է մատուցում նույն վայրում, նրանց հիշատակը հավերժացնող հուշարձանի մոտ։ Սերբիայի արտգործնախարարը նաև ծիծեռնակաբերդի հուշահամալիր է այցելում։ Իվան Մրկիչը հարգանքի տուրք է մատուցում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Արկադի Գրիգորյան, Արթուր Հունանյան, ժամերատվական։